Բարև ձեզ, տեղեկացեք Հանրապետությունում օպերատիվ իրավիճակի մասին։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հունվարի 22-ից 23-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 67 դեպք, որից 5-ը նախկինում կատարված։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 17, խարդախության 6, մարմնական վնասվածք հասցնելու և յուրացման կանվատման հնգական դեպք է գրանցվել։ Արձանագրվել է թմրամիջոցի հայտնաբերման 4, բնակարանային գողության, զենքսինամթերքի արգրավման, կաշառակերության, պաշտոնական լիազորությունների չարաշահման, սպանության սպառնալիքի, սառը զենքի հայտնաբերման ու ապօրինի կերպով զենք, ռազմամթերք, պայթուցիկ նյութեր կամ պայթուցիկ սարքեր ձեռք բերելու, իրացնելու, պահելու, փոխադրելու կամ կրելու երկուական դեպք, նաև սպանության, անձի առևանգման, կողոպուտի, գույքի դիտավորությամբ վնասման, համակարգչային հանցագործության, խուլիգանության, ապօրինի ծառահատման, 16 տարին չլրացած անձի հետ սեռական հարաբերություն ունենալու, ծեծի, ծնողներից երեխային ապօրինի բաժանելու և առևտրային կամ այլ կազմակերպությունների ծառայողների կողմից լիազորությունները չարաշահելու մեկական դեպք։ Հայտնաբերվել է 5 հետախուզվող կամավոր ներկայացել 3-ը։ Գրանցվել է զենքսինամթերքի կամավոր հանձնման 3 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի և բնակարանային գողությունների 2-ական և գույքի դիտավորությամբ վնասման 1 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 13 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 16-ը ստացել տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ։ Ըստ ճանապարհային ոստիկանության վիճակագրության, անցած տարի 2018 թվականի համեմատությամբ ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով զոհերի թիվը նվազել է։ «Մենք բոլորս երթևեկության մասնակիցներ ենք, վարորդ, ուղևոր, հետիոտ են»։ Խստագույնը սպահպանելով ճանապարհային երթևեկության և անվտանգության կանոնները, միասին անենք առավելագույնը անդառնալի հետևանքներով պատահարները բացառելու համար»։